Շտաբշկական օգնության ծառայությունը ոչ միայն ռազմավարական, այլև սոցիալական կարևորագույն նշանակություն ունեցող առողջապահության համակարգի ամենաօպերատիվ և մատչելի ծառայություններից մեկն է։ Լոռու մարզի շտաբուժօգնության պարկի խնդիրը հրատապությունից ելնելով մարզի ղեկավարը ներկայացրել է հանրապետության ղեկավարին։ Խնդիրը ներկայացնելուց հետո նախագահի կողմից անմիջապես իր հանձնարարականով Լոռու մարզի Վանաձորի բժշկական կենտրոնին տրամադրվել են 2 ՈՒԱԶ մեքենաներ, որոնք լիարժեք ապահովված են բժշկական ծառայություն իրականացնելու համար։ Յուրաքանչյուրի արժեքը կազմում է շուրջ 15 միլիոն դրամ, ընդհանուր առմամբ 30 միլիոն դրամի գույք են վիրաբերվել նախագահի կողմից Վանաձորի բժշկական կենտրոնին։ Ծրագիրը շարունակական է։ Չինաստանից Հայաստանի Հանրապետություն են ներկրվում շտաբօգնության մեքենաներ, արդեն չինական արտադրության, որոնցով մենք ամբողջությամբ պիտի ապահովենք Լոռու մարզի և Հանրապետության կտրվածքով, իհարկե, մեր կտրվածքով արդեն Լոռու մարզի շտաբօգնության մեքենաների պարկը ամբողջությամբ թարմացվելու է։ Այսպիսով, այս պահին լիարժեք օգտագործման համար կա 4 շտաբօգնության չինական արտադրության Ford Magnish-ի մեքենա։ Բժշկական կենտրոնն ունի նաև 5 ՈՒԱԶ մեքենաներ, որոնք գրեթե օգտագործման պիտանի չեն։ Իսկ լիարժեք օգտագործման համար Վանաձորի բժշկական կենտրոնն ունի 6 մեքենա, ինչ վերաբերում է նոր մեքենաներին, դրանք առանձնահատկություններ ունեն։ Ծառայությունը սպասարկում է ոչ միայն քաղաքը, այլև գուգարքի տարածաշրջանի նաև գյուղական համայնքները, որտեղ ճանապարհները շատ թե քիչ դժվար անցանելի են, ձմռանը բավականին լուրջ խնդիրներ են առաջանում, և այս մեքենաներով այնտեղ բժշկական սպասարկումը իրականացնելը ավելի նպատակահարմար է։ Շտաբուժօգնության մեքենաներն ապահովված են թթվածնի բալոնով, մոնիտորներով և բոլոր այն հարմարություններով, որը անհրաժեշտ է բժշկական սպասարկում իրականացնել նույնիսկ մեքենայի ներսում։ Նաև հնարավորություն կտա շրջակա բազմաթիվ բնակավայրերից ստացվող կանչերին ավելի արագ արձագանքել և տրամադրել արդյունավետ բուժօգնություն։ Անետ Կարպետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։